Ձեզ բոլորիդ ու մեզ բոլորիս, կարծում եմ, չէ, վստահ եմ, որ սպասվում է մի հատ մեծ բում։ Ունենք շատ սիրուն համերգ։ Հոկտեմբերի 4-ին, ժամը 7-ին։ Հայ Սուպերսթար, X Factor, ազգային երգիչ եւ ժողովրդական երգիչ նախագծերը ելույթ կունենան Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի մեծ բեմում։ Ելույթ եմ ունենալու այնպիսի աստղերի հետ, որ ես միշտ փոքրուց հետևել եմ ու չէի մտածի երբեք, որ նույն բեմը կիսելու եմ իրենց հետ։ Շատ ուրախ եմ։ Լինելու են մեգա աստղեր, որոնց հետ երգել եմ նաև ես։ Անկեղծ ասած, դեռևս տենց չեմ ընկալել այդ փաստը, որովհետև այդքան մեծ, այդքան ճոխ։ Մոտ 10,000 հանդիսատես։ Այդ չափի մեծ բեմում հանդես եկած չկամ ընդհանրապես։ Երգել եմ մի քանի անգամ այդ բեմում, դա եղել է շատ-շատ տարիներ առաջ։ Ունեցել եմ շատ մրցույթներ շատ բեմերում ու երգել եմ իրոք մեծ բեմերում։ Բայց հիմա ամեն ինչ փոխվել է։ Բայց համալիրի բեմում ես դեռ չեմ երգել ու սենց հիմա սենց ինչ որ սենց արդեն լարվածություն է, արդեն սենց ինչ որ օդի մեջ ես։ Պիտի ներկա գտնվեմ, որ հասկանան այդ էներգիան, այդ էմոցիաները։ Այդ բեմին երգել են համաշխարհային աստղեր ու շատ պատվաբեր է նույն բեմին կանգնել ու երգել։ Ոչ բոլորին է հնարավորություն ընձեռվում նման բեմում հանդես գալ։ Ու այդքան մարդու առաջ, այդ իմ համար շատ պատիվ։ Ֆենոմենալ մի հատ զգացողություն է դա արտիստի համար։